Բարև բոլորին, դուք գտնում եք Ժորա Gamer TV հայկական ալիքում, ձեզ հետ ես եմ Ժորան Ժողջյանը, Ժողովուրդյան, մենք այսօր անելու ենք գովազդ, ու գովազդելու եմ Արտակ Gamer-ին, մինչ եմ միատ ես մեր բուն նյութին անցնել եմ, ասեմ որ իմ ալիքի անունը արդեն փոխվել է, Ժորա Gamer TV-ն դարել է Ժորա Gamer TV հայկական ալիք, ճիշտ ասած ես այնտեղ բաներ էի փորձարկում, ես հայկական ալիքն էլ մտքովս եկավ, ուրիշ անուն էի բացի ուզում դնեի, ես հայկական ալիքը մտքովս եկավ, հայկական ալիք դրիմ, նենց որ իմ ալիքի անունը էլ չփոխվի, կմնա Ժորա Gamer TV հայկական ալիք։ Լավ, այսօր անելու ենք գովազդ, գովազդելու ենք Արտակ Gamer ալիքին, ալիքի օգտատերը Արտակն է, ինքը 10-ն է, լավ, դրանք չխորանանք։ Ուրեմն տեսեք, ժողովուրդ ինքը ստեղծում է երկերի հետ ու ինտրոների հետ կապված վիդեոներ, ես ասեմ Հովիկ Բաղդասարյան, Աստվասպայի բալիկից, ստեղ ոչ ոք ինձ ռեփներ, ինտրոներ եւ այլն եւ այլն։ Ինքը ունի 4 բաժանորդ, եկեք նրան օգնենք հասնի մոտավորապես մի 10-15 բաժանորդի, եթե հասցնեք այդքան, ուրեմն ես կաշխատեմ այս քանի օրվա մեջ նորից անեմ գովաստ, նորից անեմ մրցույթ, իսկ այդ մրցույթն էլ արդեն թողնում է անակնկալ, թե հաղթողները ինչ կստանան։ Լավ, ժողովուրդ ջան, բաժանորդագրում եք Արտակի ալիքին, բաժանորդագրում եք իմ ալիքին, այսօրվա համար պատրաստել եմ ես քանը, հաջողություն, ցտեսություն։